տանի եւ չեմ ներելու անուն Արցախի։ Այս խոսքերը Աստուն են պատկանում եւ ոչ մարդուն, որը իմ անձնական վերապոխման դարձել է ուխտ եւ երդում ինձ համար մեր համազգային աղետի առաջին օրվանից։ Չնայած եւ հակառակ մեր Արցախ հայրենիքի կորստյան ժամանակավոր, այսօր մենք հավաքվել ենք ոչ թե հիշատակելու, այլ վերստին հիշեցնելու, թե ինքներս մեզ եւ թե աշխարհին, որ Արցախի հարցը փակված չէ, մեզ համար փակված չէ, եւ այն իր բոլոր դրսեւորումներով եւ ծավալումներով կազմում է հայկական օրակարգի առանցքը, անկախ նրանից, թե գաղափարական ինչպիսի մոտեցում են որդեգրել կամ ունենք այսօր եւ անցյալում քաղաքական իմաստով։ Ավելի պարզեցնեմ, որ շատ լավ գիտեմ եւ գիտակցում եմ, որ տարբեր մոտեցումներ եւ ըմբռնումներ գոյություն ունեն Արցախը որպես քաղաքական միավոր ընդունելու առումով, անկախ հանրապետություն թե վերամիավորված Մայր Հայաստանին։ Ինձ համար երկուսն էլ ընդունելի են եւ մեկը մյուսին չբացասող, սակայն այսօր իրականությունն այն է, որ կորսված է Արցախը եւ այն գաղափարական տարաձայնությունները անպտուղ են։ Իրականությունն այն է, որ տնավեր է Արցախցին եւ հետեւաբար բոլորը